Դե ինչ մենք վերադարձանք եւ մեր տաղավարում են մեր այսօրվա երկրորդ հյուրերը ամփոփվել է 100 գաղափար Հայաստանի համար մրցույթը հայտնի են հաղթողները սա նորարարական նախագծերի եւ գիտատեխնիկական մշակումների երիտասարդական մրցույթ է, որ անցկացվում է ամեն տարի անվանակարգերը 5-ն են, իսկ հաղթողները ստանում են խրախուսական մրցանակներ։ Մեր տաղավարում են Զարա Ասլանյանը, ԿԳՄՍ նախարարության երիտասարդության հարցերի վարչության պետ, ինչպես նաև տեխնոլոգիաների եւ նորարարությունների անվանակարգի հաղթողներ Արարատ Բայանդուրյանը, Գրիգոր Խոջայանը, Մանե Հակոբյանը։ Բարև ձեզ, բարի լույս։ Մենք տեսնում ենք այստեղ ինչ-որ հետաքրքիր նորարարական ինչ-որ մի բան։ Մենք իհարկե դրան դեռ կանդրադառնանք, բայց փորձենք կարճ ամփոփել, մենք գրեթե ամեն տարի հյուրընկալում ենք ձեզ այս շրջանակներում մրցույթի, եթե այս տարի ամփոփենք ու համատական անցկացնենք, հայտերը ավելի շատ էր, հետաքրքրությունը ավելի մեծ էր, ինչպիսին էր այս տարին եւ ինչով էր տարբերվում նախորդ տարիներից։ Ես շնորհակալ եմ ձեզ կրկին մեզ հյուրընկալելու եւ հնարավորություն տալու ոչ միայն նախարարությանը խոսելու մրցույթի մասին, այլ նաեւ մասնակից երիտասարդներին հնարավորություն տալու իրենց կարծիքը ասելու մրցույթի եւ առհասարակ իրենց հաղթանակի մասին։ Այո, ամեն տարի նախարարությունը իրականացնում է 100 գաղափար Հայաստանի համար։ Այս տարի մենք դեռ չենք հայտարարել մրցույթը, ինքը դեռ սպասում է այս տարվա մեր երիտասարդներին։ Մրցույթը ամփոփվել է անցյալ տարի եւ 100 գաղափար Հայաստանի համար մրցույթը 100 անցել է շեմը։ Մենք ունենք 135 հայտ անցյալ տարի, որը աննախադեպ էր եւ տարեց տարի ինքը թիվը մեծանում է երիտասարդների մասնակից երիտասարդների եւ իրախություն մեզ նաեւ ավելանում են ոչ միայն 18-ից բարձր տարիքի երիտասարդների մասնակցող երիտասարդների թիվը, այլ նաև դպրոցահասակ երիտասարդների թիվը։ Այս տարի ունենք իրանք անցյալ տարի կրկին իրենց շեմը բավականին բարձր է եղել մասնակիցների։ Դա խոսում է դրա մասին, որ դպրոցներում էլ հստակ երիտասարդներ, երեխան աշակերտներ աշխատանքներ են տարվում, նախագծային աշխատանքների մասին է, որը մեր կրթական նորաչափորոշիչով է իրականացնում դպրոցները, որը տալիս է արդյունքը արդեն այլ վարչությունների եւ այլ մրցույթների շրջանակներում, ցույց տալով, որ երիտասարդները դպրոցի ունեն շատ հետաքրքիր նախագծեր եւ կարող են նաեւ հաղթել այդ նախագծերը։ Հրաշալի, ես չեմ համբերում, ինչ է դա եւ անհամբեր է Զարա։ Լավ, շատ լավ, եկեք հասկանանք, թե ինչ է դրված իմ դիմաց։ Տեխնոլոգիական, ինչ բան է, տեխնիկական։ Կպատմեք ումն է։ Ով է այս։ Դե մեկը հետաքրքիր սարքերին։ Ուրեմն կարամ ես պատասխանեմ։ Իհարկե։ Ուրեմն մենք ստեղծել ենք ռոբոտ, պատրաստել ենք, որը տեղաշարժվելով գազատար խողովակի երկայնքով գտնում է գազի արտահոսքը։ Մենք որոշեցինք ստեղծել այս ռոբոտը նրա համար, քանի որ գազի արտահոսքի հետևանքով շատ վատ դեպքեր կարող է տեղի ունենալ, պայթյուն, թունավորում, եւ մենք որոշեցինք ստեղծել ռոբոտ, որը կկանխարգելի գազի արտահոսքի տարածումը։ Մեր ռոբոտը տեղաշարժվում է գազատար խողովակի երկայնքով։ Ռոբոտը սա է։ Դա, այո։ Ու երբ գտնում է գազի արտահոսքը 3 հատ գազի սենսորների օգնությամբ, միացնում է բարձր ձայնային ազդանշանը։ Ինչ անեմ։ Կտաս։ Հա, կարելի է։ Կարող եմ Խնդրեմ։ Եկեք ցույց տանք հենց պրակտիկայում, թե ինչը ոնց է աշխատում։ Մենք չունենք իհարկե գազատար խողովակ, բայց Սա իր մատորներն են, դրանով նա տեղաշարժվում է գազատար խողովակի երկայնքով, սրանք գազի տվիչներն են, որոնց օգնությամբ նա գտնում է գազի արտահոսքը, հենց գտնում է գազի արտահոսքը, բարձր ձայնային ազդանշան է միանում, մենք իրան փակել ենք, բոլոր սարքավորումները գտնվում են նրա ներսում, բազերի օգնությամբ միանում է բարձր ձայնային ազդանշանը, եւ դրանից հետո մեր ռոբոտը SMS է ուղարկում գազի վթարային ծառայությանը եւ նաեւ հաղորդում իր դիրքը, որպեսզի աշխատակիցը մոտիկանա եւ փակի գազի արտահոսքը։ Իրականում շունց ֆանտաստիկ հրաշալի միտք է եւ նաեւ կիրառելի շատ օգտակար բան եք մտածել։ Բայց մի վարքան, ինձ մոտ տրամաբանական հարց առաջացավ, երկու հարց։ Դուք եք սարքել այս ամենը։ Իհարկե մենք ենք սարքել եւ մեր խմբավարի աջակցությամբ Շահին Արաբաչյանի մենք պատրաստել ենք միասին մեր թմով եւ օգնել է մեզ մեր խմբավարը։ Եվ երկրորդ հարցը։
Եթե ուղի խողովակի վրայով նա կարող է գնալ, երբեմն գազատար խողովակներ լինում են ինչ-որ կորություն են ունենում, արդյոք նա կարող է բարձրանալ այդ կորության վրա, թե։ Այո, մեր ռոբոտը մենք փորձարկել ենք հենց մեր գյուղում, որ մենք սովորում ենք Այգուտ գյուղի Արմատ ճարտարագիտական աշխատանոցում, այդտեղ մեր գյուղում կան գազատար խողովակներ, մենք դրա վրա փորձել ենք մեր ռոբոտը եւ մեր ռոբոտը կարողանում է հաղթահարել անհարթությունները։ Հրաշալի։ Դուք ինչպես միացաք խմբին, ոնց ինչ մասով աջակցեցիք գաղափարին։ Ես սովորում եմ Այգուտի միջնակարգ դպրոցում եւ արդեն 5 տարի է հաճախում եմ Արմատ։ Թմում ամենասկզբից էլ եղել եմ, իսկ Արարատը մինչև սեպտեմբեր է եղել Այգուտի միջնակարգ դպրոցում, այսինքն նա նույնպես մասնակցել է ռոբոտի պատրաստման ընթացքին։ Արարատը դուք եք։ Ահա։ Ես սովորում եմ Իջևան իրական դպրոցի առաջի կուրսում։ Եվս հաճախում եմ 5 տարի արդեն Արմատ ճարտարագիտական լաբորատորիա։ Շատ լավ, եթե միացած հասկանանք մրցանակների մասը իրենք խրախուսական են, թե հետագա աջակցություն են ենթադրում, որովհետև իրապես սա կարծում շատ կիրառելի բան է։ Եվ շատ կարևոր։ Ես հենց պատասխանեմ։ Իրենք որպես հաղթող ստացել են 500,000 դրամ խրախուսական գումարը։ Ծրագիրը դրանով ավարտվում է, եթե նայենք, հա, ծրագրի տրամաբանության շրջանակներում ինքը ավարտվում է ծրագիրը եւ մենք փակում ենք 25 թվականի մրցույթը, անցնում ենք 26 թվականի նոր մրցույթի հայտարարման եւ կազմակերպչական աշխատանքներին։ Բայց քանի որ մենք հասկանում ենք, որ երիտասարդական շատ կարեւոր է այդ շարունակականությունը ապահովել եւ հնարավորություն տալ իրենց շփվելու տվյալ ոլորտի մասնագետների հետ, սկսած փորձագետներից, ովքեր որ իրենց հետ աշխատում են, երբ որ իրանք անցնում են երկրորդ փուլ, իրենց հետ ունեն հարց ու պատասխան փորձագետները, որոնք տվյալ ոլորտի լավագույն մասնագետներն են։ Դրանից հետո, երբ որ իրանք հաղթում են, մենք կազմակերպում ենք մեծ մրցանակաբաշխություն, որտեղ հրավիրում ենք բոլոր երիտասարդներին, ովքեր հայտեր են ներկայացել, անկախ թե ով կհաղթի, ով չի հաղթի, որտեղ մենք չգիտենք իրականում ով է հաղթելու, մենք մրցանակաբաշխության նորն ենք իմանում։ Այդտեղ նաև հրավիրված է լինում տարբեր նախարարությունների ներկայացուցիչներ, բարձրաստիճան հյուրեր, փոխնախարարներ ենք մենք հյուրընկալում եւ իրանք մեծ սիրով գալիս են եւ մասնակցում են։ Ունենում ենք միջազգային եւ տեղական գործընկերներ, ովքեր հետաքրքրված են երիտասարդների նման տիպ աշխատանքներով եւ դա հնարավորություն է տալիս երիտասարդներին ոչ ֆորմալ ձևաչափով շփվել գործընկերների հետ եւ գտնել իրենց եւ գտնել այն հետաքրված կազմակերպությանը, որը կուզենա իրենց շարունակի աշխատանքները։ Օրինակ ես կուզեմ, որ իրանք նաեւ պատմեն, որ հարոգաղափարից հետո իրանք գնացել են մեկ այլ մրցույթի մասնակցելու։ Ուրեմն ասեմ, որ երբ մենք ստեղծեցինք այս ռոբոտը, ասեմ, որ մեր այս ռոբոտը ստեղծել էինք, որպեսզի մասնակցենք World Robot Օլիմպիադային, ռոբոտների համաշխարհային օլիմպիադայի ազգային փուլին, եւ մենք որոշեցինք ստեղծել այսպիսի ռոբոտ եւ մասնակցեցինք ազգային փուլին եւ այդտեղ հաղթեցինք եւ ստացանք ուղեգիր դեպի Սլովենիա ռոբոտների մրցույթի արդեն բաց առաջնությանը եւ այնտեղ գրավեցինք ոսկե մեդալ եւ դրանից հետո ստացանք ուղևորություն դեպի Սինգապուր արդեն բաց առաջնությանը եւ այնտեղ էլ վաստակեցինք արծաթե մեդալ։ Այսինքն երկրորդ տեղն եք գրավել, կարելի ասել համաշխարհային մրցույթում։ Իսկ ինչպիսի ապագա եք տեսնում կոնկրետ այս նորարարության հետ կապված, ինչ որ ժամանակի, ինչ որ ռեսուրսներ ներդնելու եք հենց սա զարգացնելու համար, թե ուրիշ գաղափարներ կան, սա այսքանով վերջ։ Ուրեմն մենք այս ռոբոտով նաև գնացել ենք Գազպրոմ, մեզ հրավիրել էին եւ մենք զրույց ունեցանք հենց այս ոլորտի մասնագետների հետ եւ ստացանք շատ հետաքրքիր խորհուրդներ եւ նրանք նույնպես շատ հավանեցին մեր ռոբոտը եւ նաև ստացանք շատ լավ խորհուրդներ, որոնք հետագայում կօգնեն մեզ եւ այդքան։ Դեռ կկատարելագործվի սա։ Իսկ թվում է, այո, կարող ենք ինչ-որ բան ավելացնել նրա վրա, որպեսզի հետագայում ինչ-որ, եթե ցանկանան մեզ հետ համագործակցել, կարող ենք ավելի զարգացնել։ Լավ, շատ լավ։ Գաղափարը շատ հետաքրքիր է, շատ կարևոր է, շատ արդիական է, բայց ինչպես առաջացավ այդ գաղափարը, ինչպես արթնացաք ինչ-որ մի օր եւ հասկացաք մի վարքյան մենք պետք է գազատար խողովակների համար հատուկ ռոբոտ ստեղծենք։
Մենք գիտենք, որ ռոբոտների համաշխարհային օլիմպիադայի ազգային փուլը պիտի կայանա, սակայն մտածում ենք ինչ նախագիծ կարելի է պատրաստել եւ հասկացանք, որ մեզ կոնկրետ մեր համայնքին եւ ամբողջ աշխարհին, այսպես ասած, այս նախագիծը կօգնի, որովհետեւ գազի արտահոսքի պատճառով հաճախ պայթյուններ, թունավորումներ են տեղի ունենում եւ որոշեցինք պատրաստել այսպիսի սարք։ Ինչ նպատակներ ունեք ապագայի հետ կապված, այս թե կոնկրետ այս սարքի հետ կապված, թե առհասարակ Արդեն ունեք նոր մտքեր կամ կրթությունը ինչ ուղղությամբ պետք է շարունակեք։ Կոնկրետ այս սարքի հետ կապված ուզում ենք նաև այնպես սարքենք, որ կարողանա գազի խողովակաշարի վրայի անհարթությունները գտնի, կոնկրետ մետաղի որակը ստուգի, այդպես։ Իսկ մրցույթը ինչ փոխեց ձեր ապագայի հետ կապված պլանների մեջ, կուզում բոլորդ պատասխանեք, որովհետև ամեն դեպքում մեծ հաջողություն էր սա, ինչ որ բան փոխեց հետագայում կրթությունը շարունակելու հետ կապված։ Դե հա, մրցույթների ընթացքում ձեռք բերեցինք շատ մեծ փորձ, այդ պահին կարևորը հաղթանակը չէր մի կողմից, քանի որ առաջի անգամ էինք մասնակցում այդ մրցույթներին, չունեինք ոչ մի փորձ, եւ հա, ես իմ մասին խոսեմ, ավելի շատ սիրեցի ռոբոտաշինությունը ու կուզեմ ավելի հաջողությունների հասնեմ ու ուզում եմ շարունակեմ։ Ընտիրման դու, որովհետև մի քիչ չէ, լավ էլ կարծրատիպեր կան աղջիկների հետ կապված այսպիսի ոլորտներում, բարեբախտաբար գնալով այսպես նաև ձեր օրինակի շնորհիվ շատ կոտրվում են այդպիսի կարծրատիպերը, ինչ ուղղությամբ ես մտածում շարունակես։ Արդեն 5 տարի արմատ եմ հաճախում ու իրոք շատ եմ սիրում, ինձ թվում է կամ ծրագրավորող կամ ուրիշ ոլորտում իրավաբան դեռ չեմ կողմնորոշվում։ Ընտիր դու Գրիգոր։ Ես երբ մասնակցեցինք World Robot Օլիմպիադային, ես Արարատի նման, ինչպես ասաց Արարատը, ավելի սիրեցի ռոբոտաշինությունը, ավելի ինձ հետաքրքրեց այդ ոլորտը, որովհետև տեսա, որ այդ ոլորտում մեզ շատ փորձ է տալիս, որը կյանքում մեզ պետք կգա եւ դա շատ հետաքրքիր ոլորտ է։ Նաեւ ավելացնեմ, որ մեր հետ, մեր թիմում եղել է նաեւ մեր ընկերը Վահե Գաբրիելյանը, բայց հիմա նա չի մասնակցել մեր հետ 100 գաղափարին, դրա համար էլ Բայց որ ուղղությամբ ես մտածում շարունակես մասնագիտական արդեն որոշակի ամեն ինչի մասին այսպես հաստատ եւ հստակ կարողանում ես խոսել, մի քիչ էլ խոսենք ապագայի մասին, ինչ ուղղությամբ ես ուզում շարունակել։ Ես էլ կուզենամ ինչ որ դեպի ծրագրավորում, ինչ որ կամ ծրագրավորող կամ ինչ որ այդ ոլորտում ինչ որ մասնագիտություն եւ Գիտես Զարա, ինձ շատ ոգևորում է, երբ երիտասարդները այսպես են մտածում եւ արդեն ունեն հստակ պլաններ, հայտնագործություններ ունեն, նոր գաղափարներ ունեն։ Այդ դուք նշեցիք, որ այս տարի կարծես թե 2.5 անգամ ավելի շատ հայտագրեր են եղել, քան անցյալ տարի։ Ինչ եք կարծում։ Ինչի հետ է դա կապված։ Երիտասարդների մոտ ինչ մտածողության փոփոխություն եղավ այս 1 տարվա մեջ։ Անցյալ տարի է եղել այս ամբողջը, դեռ այս տարի չգիտենք ինչքան հայտեր կունենք, հույս ունենք այս տարի կունենք շատ հայտեր, որովհետև տարեց տարի հետաքրքրությունը երիտասարդների շրջանում ավելանում է, որովհետև մի քանի կոմպոնենտներից է դա բաղկացած։ Առաջինը, որ մենք փորձել ենք այսքանի տարիների ընթացքում հասնենք եւ մարզի յուրաքանչյուր բնակավայրի երիտասարդին իրազեկելով այդ մրցույթի մասին, որտեղ արդեն ինքը ստատիստիկան, հա, ցույց է տալիս, որ եթե մենք 23 թվականին ունեինք 60 հայտ, 25-ին ունենք 135 հայտ, երիտասարդների մեջ դա տարածվել է։ Երկրորդը երիտասարդները սկսել են իրանք կարողանում են արդեն նորովի մտածեն, փորձեն այդ նորի մտածելակերպը նաև շարադրեն ինչ մի ձևաչափի մեջ, որը նախարարությունը պահանջում է, որպես իրանք հայտ ուղարկեն նախարարություն։ Եվ երրորդը դա նաև դպրոցում ուսանողական բուհերում իրականացող աշխատանքների արդյունքն է, որ մենք տեսնում ենք, եւ դա համար պատահական չնշեցի, որ դպրոցները արդեն նոր կրթական չափորոշով իրականացում են նախագծային աշխատանքներ, որի արդյունքը մենք տեսնում ենք նաև մեկ այլ ծրագրով, որը 100 գաղափարն է։ Եվ ամենակարևորը, որ ոչ մի երիտասարդ չի մտածում, որ սա մեկ անգամվա մրցանակաբաշխություն է ու վերջ։ Ինքը գիտի, որ ինքը կարող է հայտը
ավելի լավացնի, ավելի հարստացնի փորձագետների հետ զրույցի արդյունք, որտեղ փորձագետները հավատացեք շատ սրտացավ են մոտիկանում երիտասարդների աշխատանքներին եւ նույն Գազպրոմը, որը նշեց Գրիգորը, դա պատահականություններ չէ, որտեղ փորձագետն էլ ինձ ասեց, Զարա ասեց, իրանց աշխատանքը Գազպրոմը շատ կհետաքրքրվի։ Ես կփորձեմ իրանց տեղեկացեմ այս երիտասարդների աշխատանքների մասին։ Եվ այս ամբողջը իր մեջ որ հավաքում ես այս puzzle-ը, դու տեսնում ես, որ հայտերը շատանում են, որտեղ երիտասարդները ավելի վստահ են, որ իրենց հայտը կունենա իր ունկնդիրը կամ իրան հետաքրքրող ինչ-որ մի գործընկերոջ, որը կգտնի իրան անպայման։ Նախկինում եղել է ինչ-որ մի գաղափար, որը հետագայում ունեցել է անասելի հաջողություն եւ նաեւ կիրառելի է եղել արդեն մեր իրականության մեջ, շուտով կմտնի մեր կենցաղ, այդպիսի հաջողության պատմություն ունենք։ Մենք հետաքրքրում ենք պարբերաբար մեր երիտասարդների կատարված աշխատանքներով, օրինակ անցյալ տարի մենք մրցանակաբաշխությանը նաև փոքրիկ տեսաֆիլմ նկարեցինք անցած տարիներին հաջողության հասած եւ շարունակություն ապահոված երիտասարդ, այսինքն այդ գումարը, որ իրանց տրվել է, իրանք ինչի վրա են ծախսել։ Մենք ունենք երիտասարդ, որը տարբեր գործիքներ էր առել, գնել իրեն համար եւ այս ինքը դիմել էր նաեւ նոր դրամաշնորհի, արդեն ունենալով նոր գործիքակազմ, նոր դրամաշնորհով եւ ստացել էր արդեն շարունակման փորձը իրականացնել, ինքը մի քիչ ավելի անվտանգության հետ է կապված, դրա համար իր ինֆորմացիան շատ հասանելի նաեւ մեզ որպես նախարարություն։ Ունենք երիտասարդներ, որոնք գյուղատնտեսական ոլորտում էին շատ մեծ հաջողությունների հասել, իրենց հետ աշխատել են այլ գյուղատնտեսական կազմակերպություններ եւ այդ նյութը, որ ինքը ստեղծել էր, որը շերտեր էր ինչ-որ հողի քանդու, որպեսզի արմատ ավելի Ես հիշում եմ, իրեն մենք այստեղ հյուրընկալել էինք նաև։ Ինքը արդեն իր խումբը փոխվել է, իհարկե մյուս երիտասարդներն են շարունակում այդ գաղափարը, բայց այդ գաղափարը գնում է դեպի եւ գյուղատնտեսությամբ ինքը օգտագործվում է։ Հրաշալի։ Ես ուրախ եմ, որ դուք եք լսել այդ ամբողջի մասին եւ նշեցիք, որ տեղեկացված եք, դա արդեն խոսում մենք հաջողություններ ենք հասնում երիտասարդների աշխատանքի մեջ։ Իսկապես, եւ եթե ոլորտներն էլ առանձնացնենք, օրինակ սա ավելի տեխնոլոգիական է, իսկ գյուղատնտեսական կա, ինչ ոլորտներ են, որոնք հիմա թիրախային են, այսինքն այդ ոլորտում ամենաշատ հայտերն են եղել։ Նախորդ տարվա փորձի վրա հիմնվելով։ Ամենաշատ հայտերը եղել են կանաչ տնտեսության մեջ, որը շատ ակտուալ է մեզ մոտ։ Դուք գիտեք, նաև այս տարի COP17-ը Հայաստանը հյուրընկալում, կեսաբազմազանության համաժողովն է լինելու, որը շատ արդիական է եւ երիտասարդներ շատ քրված իրենք շատ այլ գաղափարներ ունեն, շատ, որ մտածում ես միգուցե շատ հեշտ է եւ շատ տարական դա, բայց դա իրենք են մտածել, ոչ թե մենք մեծահասակներով կամ մեկ ուրիշը։ Գյուղատնտեսությունը, որ միշտ ակտուալ է հարու գաղափարում, շատ ակտուալ է բարձրագույն տեխնոլոգիաները, որը միշտ որպես առաջնային անվանակարգ ընտրվում է եւ ռազմական գիտությունները ելնելով մեր երկրի առաջնահերթություններից ինքը միշտ հայտարարում է որպես անվանակարգ։ Շնորհակալություն, շնորհակալ ենք ձեզ, մեզ շատ հաճելի էր ձեզ հյուրընկալել մեր տաղավարում, շատ հետաքրքիր բաներ իմացանք, շատ ոգևորվեցինք երիտասարդությամբ, հիշեցնենք, մենք ամփոփում էինք 100 գաղափար Հայաստանի համար մրցույթը, որտեղ ունենք մենք արդեն հաղթողներին, մեր տաղավարում մեր կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության երիտասարդության հարցերի վարչության պետ Զարա Ասլանյանը եւ տեխնոլոգիական եւ նորարարություններ անվանակարգի հաղթողներ Արարատ Բայանդուրյանը, Գրիգոր Խոջանյանը եւ Մանե Հակոբյանը, շնորհակալություն։ Այո։ Ոչ միայն շնորհակալ ենք, այլև ձեզ մաղթում ենք նորանոր հաջողություններ, ձեր անունները տարբեր էքսպոներում լսենք եւ ձեր արած գործերով տեսնենք եւ ասենք՝ «Վայ, ազգությամբ հայ է»։ Այո։ Սա իսկապես շատ ոգևորող է, իսկապես ձեզ հաջողություն, ձեր նպատակներին ու երազանքներին էլ իրականություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, իսկ այժմ առաջարկում ենք ձեզ դիտել Գովազդ։ գնացինք։